Արջևում նաև հանձնաժողովն էին նախագահների ընտրություններն են հնարավոր է, որ փոխնախագահ չտրվելու պարագայում առաջադրվեք հանձնաժողովին։ Դասեք, նախագահների, հանձնաժողովի նախագահների բաշխումը տեղի ունենում որոշակի սկզբունքով եւ այո, Լուսավոր Հայաստանի հանձնաժողովի նախագահի մեկ հաստիք է հասնում այդ բանաձևի եւ այդ սկզբունքի միջոցով եւ մենք կախված նրանից, թե որ հանձնաժողովը կընտրենք, ունենք տարբեր թեկնածուներ, մի թեկնածուչի եւ վերջ։ Այնպես որ մենք կտեսնենք, թե ինչ հանձնաժողով է մնում եւ կա տեղեկատվություն, որ ֆինանսավարական եւ բյուջետային հանձնաժողովն է չեն մոցնելու նախորդ 5 ընտրողները, իսկ նախորդ 5-ը դա իմ Քայլը եւ Վարգավաճ Հայաստանը եւ այդ պարագայում այո չի բացառվում։ Շնորհակալություն։ Ես ձեզանից եմ առաջին անգամ լսում, որ Լուսավոր Հայաստանը սիրելի է քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը։ Ես պետք է ասեմ, որ բոլորը գիտեն, որ մենք ունենք տարբեր դիրքորոշումներ տարբեր հարցերի շուրջ, եւ Լուսավոր Հայաստանը երբեք ու որևէ պարագայում որևէ սիրելի լինել չի կարող, որովհետեւ անկախ է, ունի իր կարծիքը տարբեր հարցերում եւ տարբեր մտածումներ ունի բոլորից։ Եվ հետեւաբար ես չեմ ուզում, որ իմ գործընկերները ընդհանրապես փաթեթավորեն իրենց ընտրությունը։ Ես եւ իմ ելույթում, իմ խոսքում փորձում էի նրանց բերել այն դաշտ, որ իրենք կարողանան համարձակորեն արտահայտել իրենց ընտրության դրդապատճառները։ Եվ այնուամենայնիվ մենք տեսանք, որ պատասխանատվությունը նորից բարձվեց ժողովրդի վրա։ Այնինչ ժողովուրդը ընտրել է իմ Քայլը Դաշնքինով, պետք է այսօր իրենց անունից ընտրություն կայացնի, եւ հետեւաբար նրանց ընտրությունը արտահայտում է հենց իրենց որոշումը։ Տիկին Թանդելյան, ի՞նչ եք սպասում, ձեր նախկին դաշնակիցները ձեզ ձայն կտան, ինչ որ անցած ճանապարհ հաշվի առնելով։ Ես ընդհանրապես դուք խոսում եք իմ Քայլը Դաշնքի մասին, ես նրանց չեմ համարում նախկին դաշնակիցներ, ես նրանց համարում եմ գործընկերներ, ում հետ պատասխանատվություն եւ պարտավորություն ունենք Հայաստանը զարգացնելու եւ դարձնելու լավագույնը։ Եվ այդ առումով նրանց որոշումն էլ պետք է բխի հենց այդ դիրքորոշումից։ Գոնե ես այդպես եմ պատկերացնում ընտրության պատճառն ու սկզբնախբյուրը, եւ հետեւաբար իրենց որոշումից կախված է լինելու, թե ինչպիսի ներկայացածություն կունենա ազգային ժողովի խորհուրդը եւ նաեւ ազգային ժողովի այդ բարձր պաշտոնները, եւ այդ առումով ամբողջ պատասխանատվությունը իրենց։ Տիկին Թանդելյանի հետ դուք երևի լսել եք իմ ելույթը, որտեղ ես խոսում եմ այն մասին, որ ընտրության հնարավորություն այս տեսակ այլևս կարող է եւ չլինի, որովհետեւ նրանք չէին ընտրում իրենց թեկնածու, նրանք ընտրում էին այլ թեկնածուներից, որտեղ այո, ընտրության հնարավորություն եւ հետեւաբար սա այն եզակի դեպքն է, որտեղ նրանք կարող էին չցուցաբերել այսպես խմբակցության դիրքորոշում եւ աղբյուրը այդ դիրքորոշման ինձ համար շարունակում է մնալ շատ վիճարկելի, եւ ես ունեմ իմ ուրույն կարծիք այդ մասին։ Եվ այնուամենայնիվ ուզում եմ շեշտադրել, որ ինձ համար յուրաքանչյուր ընտրություն հարգանքի արժանի է, եւ ես պատրաստ եմ շնորհավորել ընտրված փոխոսնակներին։ Տիկին Թանդելյան, չեք կարծում, որ այս որոշումը իմ Քայլի յուրահատուկ վրեժ էր, որ անցած տարի շարժման սկզբնական օրերին Լուսավոր Հայաստանը չքայլեց Փաշինյանի հետ։ Ջուրը բարգեց Վարգավաճ Հայաստանը։ Ես գիտեք, կարծում եմ, որ իմ Քայլը չի կաշառվում ջրով եւ տարբեր նման ներդրումների խոստումներով։ Ես համոզված եմ, որ առհասարակ քաղաքական որոշումները պետք է կայացվեն քաղաքական դրդապատճառներով, եւ հետեւաբար մրցակցությունն ու ընտրության հնարավորությունը, որը Լուսավոր Հայաստանը ապահովեց փոխոսնակների ընտրության ժամանակ, ես կարծում եմ, լավագույնը դրսևորեց այն դեբատների բովանդակությունն ու հնարավորությունը, որ մենք պատրաստվում ենք ապահովել ազգային ժողովը որակյալ եւ բովանդակային։ Տիկին Թանդելյան, դուք գործընկերներ եք։ Ես պատասխանեցի արդեն այդ հարցին, մենք շարունակում ենք լինել գործընկերներ։ Կախված կլինի, թե որ հանձնաժողովները, այո, կհասնի Լուսավոր Հայաստան, դուք հավանաբար գիտեք կարգը, եւ 5 հանձնաժողով ընտրելուց հետո հաջորդ ընտրության հնարավորությունը Լուսավոր Հայաստանինն է, եւ եթե ֆինանսավորական եւ բյուջետային հանձնաժողովներին, դուք գիտեք, որ ես նաեւ փոխնախագահն եմ եղել այդ հանձնաժողովի նախկինում, եւ այո, հավանաբար։ Տիկին Թանդելյան, շնորհավոր։ Այս հարցը այդ ճշտում ընդհանրապես
հնարավորություն չկա երեկվա ուստայելությում եւ հիշեցնում է ազգային ժողովը կոնկուրսը եւ նրա արբանյակները Նիկոլը եւ նրա ֆաները արդյոք սա ձեզ կարող է հնարավորել ձեր հարցը ես կարծում եմ որ յուրաքանչյուր ոք կարող է նման կարծիք փորձել արտահայտել բայց ոչ Էդուարդ Շարմազանովը կամ հանրապետական կուսակցությունը խոսել միակ կուսակցականությունից անփոխարինելիներից եւ հետեւաբար ես հսպացության կոչ կանայի պարոն Շարմազանովը I'm going to go to the hospital.